նկո ապեր արշնու գիրքը խիտ անտառում մի բրթոթ դրොරելով ծիլ ու խոտ որոնում է պտուղ միրգ բայց գտնում է մի լավ գիրք գիրքն առնում է հոտոտում շուրը է տալիս փնփնթում պնդ տեսնեմ ինչ է որ այդքան մարտիկ գովում են սրան ծամում ծամում ծամծում բայց ոչ մի համ չի առնում տեսեք անհամ է որքան արժե գովել бас սրան Եթե լիներ մի լավ տանց, ես կասեի ցանց է, ցանց, իսկ սրանից ի՞նչ օգուտ։ Փնփնցում է արջը բութ։ Արջնի՞ չէ որոնում անտառում։ Ինչու՞։ Ինչու է փնփնթում արջը, ի՞նչ խորուրդ կտաս նրան։ Ինչու՞ գիրքն արջին դուր չեկավ։ Քո կարծիքով ի՞նչ է արջը բութ։ Որի՞շ ի՞նչ բարերով կբնութագրես նրան։ Շուտ ասելուկ։ Աճքատն գազ ծառի տանձին արջը թփած քարե բարձին։ Արած արջը յոթ երկիտի յոթնել տանձի մասին։ Վարժություն 1. Օրինի մի պատմություն նկարի շուրջ եւ վերնագրիր։ Մըթոթ բառը։ Լսում ենք թ գրում ենք դ, արջ բարռում լսում ենք չ գրում ենք ջ։ Վարժություն 2. Հանելուկ։ Խոր անտառում բույն գտավ, ողջ ծմերը քուն մտավ։ Գարու եկա, վեր կացավ, քուրքը հาคին հերացավ։ Արջը։ Վարժություն 3. Բարք համոցի։ Անտարապահ բարի դարերով կազմիր նոր բարը։ Անտար, պահ, տար, պատար՝ միաց բարերը կփորձեք կազմել ինքնուրույն։ Վարժություն 4։ Արտագրիր դրածրու զայնավորները ծամել, փնփնթալ, պնդ որոնել, տրորել, օկոտ, ընկեր, ընկույզ։ Քիչ ենք, բայց զայնավոր ենք։ Տիգրան, մի քանի տարտու՝ տարադարանից, ասաց Վահեն։ Տիգրանը Վահեին տվեց ձը, կ, տ, ն տառերը։ Արի բառեր կազմենք այս տառերով։ կ, տ, ն զերտ կնձ ի՞նչ ծածվում մի ուրիշ տարել դուր տիգրանը տվեց ա տարը նրանք միասին կազմեցին կար տնակ նկար տանց բարերը նույն բաղադزاիներով եւ ու ձայնավորով դուք կազմեք բարեր նույնը i vo e ձայնավորներով ի՞նչ եք տեսնում առանց ձայնավորի չկա ոչ մի բառ վարժություն 1 ձայնավորների հերքը 6 եղբայր ենք զայնավոր, բայց գրվում ենք 8 տառով։ Եվ չեն կարող պարզապես լինել բարեր առանց մեզ։ Ẅարժություն 2։ Ավելացու զայնավորներ, ստացիր բարեր եւ գրիր տետրում։ տ, ա, ն, զ, գ, ի, ք, ձ, ու, լ, ո, ղ, ձ, ե, ր, ք։ Ẅարժություն 3։ Ինչպե՞ս է յեն հնչում առաջին տողի բառերում, ինչպե՞ս երկրորդ։ Ինչու՞։ Ես, ես եղան, երեք հնչում է ե։ Տես, դես, սեղան, ցերեք հնչում է է։ Հնչում է է, որովհետև հայոց լեզվի ողագրության մեջ ունենք կանոն։ Բառամիջում լսում ենք է, գրում ենք ե։ Բաժություն 4։ Գտիր օրինաչափությունը եւ ինքդ կազմիր մի այդպիսի բառաշարք բնագրի բառերով։ Աբ Սիրելի Արոտ, ուսուցչուհի։ Դիմացը գրված թվերը բարի մեջ եղած զայնավորների քանակն են ցույց տալիս։ Դուք եք կարող եք գտնել այնպիսի բարեր, որոնք ունեն 1 զայնավոր հնչյուն, 2, 3 և 4։ Վարժություն 5։ Բնագրից արտագրիր մարդկանց անունները։ Գծիր դրանց տարային գծապատկերները։ Զայնավորները ներկիր կանաչ գույնով, բաղադայնները կարմիր։ Օրինակ, սեդայի համար տրված է։ Զայնավոր հնչյունները պետք է ներկել կանաչ գույնով, իսկ բաղադայնները կարմիր գույնով։ Տեքստում ունենք Վահե և Տիգրան անունները։ Վարժություն 6։ Գրիր նկարների եւ տառի անունները առաջին տառերով կարդա մի բառ։ Բա, Ա, կծիկ։ Առաջին տառերով կարող ենք կարդալ բակ բառը։ Երկրորդ տառերով կարդա մեկ ուրիշ բառ։ Ա, յ, ծըմ։ Բա բառի երկրորդ տառը Ա ներ, Ա տառի երկրորդ բառը հիշում ենք Ա տառի անունը Աիբ, յ ներ, իսկ կծիկ բառի երկրորդ տառը ծներ։ Հետևաբար ստանում ենք այդ բառը։ Չարաճճի չտարի արկածները։ Չտարը շատ ճարաճճի է։ Ասենք տեսնում է որ գրված է երեխաներ լավ սովորեք նախադասությունը, իսկուն խծկվում է նախադասության մեջ ու կանգնում ստարից առաջ։ Ստացվում է երեխաներ լավ չսովորեք։ Նրա պատճառով ուտելը դառնում է չուտել, խմելը չխմել, գնալը չգնալ եւ այլն։ Սաբարերին դուր չի գալիս ու չն մնում է մենակ։ Մի քիչ խաղում է, մի քիչ ոմանչ-համան կոտրում։ Ինչ կա, չկա խառնում իրան։ Գնում կանգնում է հեռախոսի մոտ։ Հենց մեկն ասում է՝ «Ալո, ալո», իսկույն թրջում է բարերը առաջ։ Եվ միս կողմում լսում են՝ «Չալո, չալո»։ Ինչու բարերին դուր չեն գալիս չի իջարաճջությունները։ Ինչ է կարծում՝ չն մենակ կմնա։ Պատմվածքի ո՞ր հատվածներն են պատկերված նկարներում։ Հետևյալ բարերը բաժան իր երկու խմբերի. գնդակ, մատիտ, փուչիկ, խողովակ, խնձոր, կանոն։ Մի խմբում կդ կդնենք գնդակ, խնձոր եւ փուչիկ բարերը, միյուսում խողովակ, մատիտ, կանոն։ Կը հայեցիք թե ինչու։ Իհարկե, ընկերներ են այս բարերը։ Սակայն դրանք ունեն նույն ձևը։ Գնդակը, փուչիկը եւ խնձորը կլոր են, իսկ խողովակը, մատիտը եւ կանոնը ուղիղ։ Լայյություն 2։ Արտագրիր ներացնելով ված թողնված տառերը։ Մկրատը բեր, մտրակը տար, ծանը բեր, այբուբենի տառը։ Առաջին տողում գրում ենք հը տառը երկրորդ տողում ը տառը։ Ուղագրական բառն այս անգամ թրջելն է։ Գրում ենք այնպես, ինչպես լսել ենք։ Վարժություն 3։ Տետրում գրիր այնպիսի բառեր, որոնց մեջ ը տառը լինի առաջինը, երկրորդը, երրորդը։ Օրինակ՝ չղջիկ, չաչանակ, աճք, աչալուրջ։ Կարող եք գրել այնպեսի բարեր, որոնց մեջ կան չտարը երրորդն է։ Փորձեք ինքնուրույն։ Վարժություն 4։ Օրինի միանելուկ հերախոսի մասին։ Վարժություն 5։ Գտիր ավելորդը։ Վարիջ, սուլիջ, գրիջ, հաշվիջ, քամիջ, չմուշկ։ Այս բարերով կազմիր նախադասություններ։ Այստեղ ավելորդ կարող են համարել միայն չմուշկը, որովհետև բոլոր բարերին երչում է չտարը, սակայն չմուշկի մեջ սկզբում է։ Գալիս է ձմերը, ցն ուզում է ձմերելու տեղ գտնել։ Ցրտից դողդողալով մոտենում է մի цаռի։ Տեսնում է, որ цаռը դուր ունի, իսկ դրան վրա ցուսանակ է կախված, փակ է։ Ինչ անի։ Կանգնում է դարից առաջ, ստացվում է փակջը։ Որ փակջ է։ Ո՞նչ է մտածում է Չն ու այս անգամ խծկվում Փ տարից հետո։ Փչակ է ուրախանում է Չ տարը։ Ու հենց այդ փչակում էլ մնում է ամբողջ ծմեր։ Իսկ թե հետո Չն ի՞նչ տարերի հետ է ընկերանում ու բարեր կազմում։ Դուք ասեք։ Հարցեր։ Չն ինչպե՞ս փչակ սարքեց։ Մեմականացրեք։ Չն ընկերացավ տարերի հետ։ Դու՞մ հետ կուզենայի ընկերանալ։ Ինչո՞ւ։ Վարժություն 1. Բառազույգ։ Գտիր, ո՞ր բառերն են ընկերներ։ Ապսե, ծով, կատու, գրիչ, նավ, ճաշ, երկինք, տետր, մլավոց, արև։ Առաջին օրինակը տրված է. արև, երկինք։ Հաջորդ զույգերը կգազմենք մենք. ապսե, ճաշ, ծով, նավ, կատու, մլավոց, գրիչ, տետր։ Վարժություն 2. Նկարներում պատկերված առարկաների անունները գրիր տետրում։ Թվերի փոխարեն գրիր անունների համապատասխան տառերը եւ կստանաս մի բառ։ Օրինակ, պետք է գրել ապսեբարի երկրորդ տառը՝ Փ։ Չմուշկ բարի առաջին տառը՝ Չն, մկրատ բարի չորրորդ տառը՝ Ա, եւ կացին բարի առաջին տառը։ Ստացանք փչակ։ Ուղագրական բառը ամբողջ։ Լսում ենք չ գրում ջ։ Վարժություն 3։ Շարունակիր։ Ինչը կարող է սառը լինել։ Ձյոնը, ջուրը, սառույցը, յեգանակը։ Ինչը կարող է փափուկ լինել։ Բարձը, կոշիկը, բամբակը, բազմոցը։ Վարժություն 4։ Հանելուկ։ Գալիս է հուշիկ, կարմիր են դառնում ականջ ու թուշիկ։ Մեծը մրսում է, փոքրը դրսում է։ Խոսքը ծմերվա մասին է։ Վարժություն 5։ Բնագրից կարդա այն նախադասությունները, որոնցում կա այս հանելուկի պատասխանը։ Ու հենց այդ փչակում էլ մնում է ամբողջ ծմեր։ Սուրենն ու Աշոտը։ Սուրենն ու Աշոտը սովորում են երկրորդ դասարանում։ Երբ ուզում են խաղալ իրար զայն են տալիս դուրս են գալիս բակ։ Մի անգամ Աշոտը կանչեց Սուրեն՝ «Ինչ, արի խաղանք, չեմ գալիս, ինչու՞» «Դասը դեռ չեմ սովորել»։ Հիմա տեսնենք թե Աշոտը Սուրենին ինչու է կանչում։ Սուրեն եւ ոչ թե ս ուրեն կամ սուրեն։ Ասում էր խաղանք եւ ոչ թե խ աղանք կամ խաղանք։ Սուրենը պատասխանում է. «Չեմ գալիս»։ Եվ ոչ թե «Չեմ գալիս», կամ «Չեմ գալ»։ Իսկապես, ինչու ենք մենք հարցնում։ Ինչու եւ ոչ թե «Ի նչու»։ Որովհետև մենք այդպես էլ խոսում ենք։ Բառերն արտասանում ենք մասերով, որոնք կոչվում են վանկեր։ Սուրեն, արի, խաղանք։ Բայց քանի որ արագ ենք խոսում, թվում է թե վանքերը միացած են իրար։ Մենք նաև այդպես երկում ենք։ Տոնածար ջան, տոնածար, ինչ սիրուն ես ու պայծառ։ Վարժություն 1։ Ողջույն, ես վանքն եմ։ Ահա։ Ինչպես հիշում ես, դու ինձ մի շնչով եիր արտասանում։ Խաղա այս խաղը։ Վանքախաղ։ Բարերը վանքերը խառնվել են, վերականգնի իր բարերը եւ առանց վանք կապելու գրիչ տետրում։ Ատամ Սառույց. Պատասխան։ Վարժություն 3. Վանքի երկը։ Թե bárն ասես masserով, masserով, ամեն mass-ում մի ձայնավոր, ձայնա, որ դու կխոսես վանքերով, վանքերով, ամեն վանքը կարդաս անես մի շնչով, մի շնչով։ Վանքերի բաժանիր, սոխակ, աշխատանք, papik barrer-ը։ Տեսնում ես, յուրաքանչյուր վանքն ունի մեկ զայնավոր։ Սո, խակ, ա, խա, տանկ, պա, պիկ։ Անտեսանելի գլխարկ՝ տառերից մեկի գլխին։ Սիրելի երեխաներ, դուք գիտեք, որ հայոց այբուբենը շատ հին ժամանակներում ստեղծել է Մեսրոպ Մաշտոցը։ Նա որոշել է, որ հայերը պետք է գրեն ձախից աջ։ Նա է սովորեցրել, որ բարերում լսվող բոլոր հնչյունները պետք է գրել Միայն մի, մի զայնաոր կար, որը մաշտոցը չգրեց բարերի մեջ։ Նրան մի անտեսանելի գլխարկ տվեց եւ ասաց. Քես կը լսեն, բայց չեն տեսնի։ Բարի մեջ գլխարկը կդնես ու անտեսանելի կմնաս։ Իսկ եթե բարի սկզբում լինես կամ վերջում, գլխարկը կհանես, որ բոլորը քեզ տեսնեն։ Այդ զայնաորը ըհնչումներ։ Հիմա գրում ենք մկրատ, նկար։ Ինչպե՞ս տեսնում եք, ըտարը գրված չէ բայց ը հնչյունը լսվում է մ և ն հնչյուններից հետո։ Ուղագրական բառերն են վերջ եւ աճ։ Երկու բառերում էլ լսում ենք ը, գրում ենք ջ։ Բառություն 1։ Բանկերի բաժանիր, գլխարկ, կրկես, սրփել, լսել, հնչյուն բառերը։ Բանկերի բաժանելիս անտեսանելի ը-ն գլխարկը հանում է ու երևում, օրինակ, գլխարկ, կր ես սրբել լսել հնջյուն բաժություն 2 վանկախախ բարերը վանկերը խառնվել են վերականգնի բարերը եւ առանց վանկատելու գրիջ տետրում օրինակ կտուր ընկեր վտակ թզենին բաժություն 3 տառ հանելուք ի՞նչն է ի՞նչը անձուխտի արժեվում է ինի վերջում ըտառը Վարժություն 4 Հետագրքիրը վանկը կարող է կազմված լինել 1 հնչյունից՝ Ա, 2 հնչյունից՝ ԱԿ, 3 հնչյունից՝ ՊԱՐ, 4 հնչյունից՝ ՊԱՐԿ, 5 հնչյունից՝ ՊԱՐՏԿ Ինչպես տեսար բոլոր վանկերը կartացվում են 1 շնչով միанխամից Բնագրից ընտրիր նման մի ավանկ բառեր եւ գրիր տետրում Օրինակ եւ Արտահայտում ենք 1 տառով։ Աջ արտահայտում ենք 2 տառով։ Չեն արտահայտում ենք 3 տառով։ Վերջ արտահայտում ենք 4 տառով։ Եկեք վանկ կազմենք, որը «ն» հանի իր անտեսանելի գլխարկը եւ Երևան։ Մ, ր, ա, տ, ն, կ, ա, ր։ Ըհնչյունի պատճառով բառի հնչյունների եւ տառերի քանակները կարող են իրար հավասար չլինել։ Մկրատ բառն ունի 5 տառ, բայց բայց 6 հնչյուն։ Նկար բառը 4 տառ, 5 հնչյուն։ Եթե բառի մեջ մի քանի բաղաձայն կոխ-կոխքի գրված, ապա անտեսանելի ըն մեզ օգնում է, որ բառը հեշտ կարդանք։ Փորձենք առանց ը հնչյունի արտասանել մկրտի ճանունը։ Տեսնում եք, որ հնարավոր չէ։ Այժմ վանկերի բաժանենք եւ անտեսանելի ըն գրենք մը գրտիջ արդեն հեշտ է արտասանելը ահա թե ինչու ըն ասում է լավ հիշեցեք ինձ ես անտեսանելի եմ բայց անլսելի չեմ վանկեր կազմելիս եւ ողադարձ անելիս ես հանում եմ իմ անտեսանելի գլխարկը եւ երևում ձես հարցեր երբ է անտեսանելի ըն դառնում տեսանելի վանկատելիս կամ ողադարձ անելիս Ինչով են տարբերվում հնչյունն ու տառը Հնչյունը լսում ենք, իսկ տառը գրում ենք։ Վարժություն 2։ Կարթա եւ սովորիր։ Երկու բաղադայնով սկսվող նկար գրիչ բառերը մենք վանկերի բաժանեցինք այսպես. նկար, գրիչ։ Բաղադայնների առանքում անտեսանելի գլխար կգլխին մեզ ցանոթ ան է։ Նա առաջին բաղադայնի հետ կազմում է մի վանկ։ Երկրորդ բաղաձայնը գնում է հաջորդ վանկ։ Օրինակ՝ տ, ղ, ն, վ, րթ, ս, խ, գ, լուխ։ Ուղագրական բառերն այս անգամ օկնել եւ երևալ բառերն են։ Օկնել բառի մեջ լսում ենք ք, գրում ենք գ, երևալ բառի մեջ լսում ենք է, վ եւ գրում ենք եւ տառով։ Վարժություն 1. Տառ հանելուկ ինչ լսում են, բայց չեն գրում։ իբր ունեմ բարակ զայն, սակայն առանց ինձ չի հնչում ոչ մի ոչ մի բաղադայն։ Խոսքը ըտարի մասին է։ Վարժություն 3։ Հետա քրքիր է։ Եկեք հաշվենք, թե քանի հնչյուն եւ քանի տառ կա Եզերբարի մեջ։ Անտեսանելի ընտեսնելու համար բառը բաժանենք վանկերի։ Ե զ ը Գիտենք, որ յետառը բարի սկզբում երկու հնչյունի նշան է՝ Ե, Է։ Ուրեմն, տառերի տիվը 3 է, հնչյունների տիվը 5։ Ընկերներիդ հետ դերային խաղով ներկայացրու առաջադրանքը։ Առաջադրում է ղիրքը։ Առաջին տառը։ Իշիր Այբուբենը փոխիր վաղ բարի առաջին տառը եւ ստացիր նոր բառը։ Խաղ, ծաղ, դաղ շաղ մաղ վարժություն 2 նույնատարիքներ յուրաքանչյուր բառի բոլոր տառերով կազմի նոր բառ օրինակ սե պես սրա հարս սպա պաս թակ կաթ վարժություն 3 խառնագիր բառի տառերը խառնվել են վերականգնիր բառը բո ա բար Կ -կ կուտ, կ -կ կ տ կ ու կ ուտ տ կըը օ կտոր ե տ կ կետ վարժություն 4 բարերը մասերը ճիշտ միացրու իրար ստացված բարերը գրիր տետրում տեսար վանկերը միացան իմաստ ստացան ու բարեր դարցան օրինակ ս ղան ա թոր ար դուկ վարժություն 5 Ենթադրենք հանդիպելés մի մարդու, որը չգիտի թե ինչ է մկրատը։ Այնպես նկարագրիր ու բացատրիր, որ հասկանա։ Ինչ վանկ է թակնվել վանդակներում՝ լրացրու տառերը եւ ստացված բառերը գրի՛ր տետրում։ Պ, Ռ, Ս, Ի, Ռ, Բ, Ջ, Ա, Ռ, Շ, Ա, Ռ։ Վարժություն 7։ Հետաքրքիր է։ Ունենք մի եղան։ Են բառի սկզբում է ու կարդում ենք ye։ Եկավ մի ստար ու կանգնեց եղանի սկզբում։ Բառը դարձավ սեղան։ Իսկ յեն սկսեց հնչել e։ Важность 8. Jergeresani von։ Ունենք մի բառ vors։ Von բառի սկզբում կարդում ենք v o։ Եկավ չտարը եւ կանգնեց vors-ի սկզբում։ Բառը դարձավ chores։ Իսկ ヴォն սկսեց հնչել օ Իմ դպրոցը եւ գրկերի կախարդական աշխարը Անփոփիչ հարցեր եւ առաջադրանքներ Այս բաժնի ոռ բնագիրը քեզ ամենաշատը դուր եկավ Ինչու Թվիր այս բաժնի քեզ հանդիպած լեզվական խաղերը որոնք քեզ դուր եկան եւ ինչու Ինչ հանելուկներ սովորեցիր արտասանիր մի քանիսը Օրինիր մի հանելուկ գրքի մասին Ինչ սովորեցիր գրի եւ գրքի ստեղծման մասին Պատմիր։ Թվիր Զայնավոր հնչյունները, քանի տառով են գրվում դրանք, բեր օրինակներ։ Ինչ տարբերություն կա հնչյունի եւ տառի միջև։ Իշիր հայերենի այբուբենը, քանի հնչյուն եւ քանի տառ ունի մեր այբուբենը։ Որիներ երկեր, Զայնավորների երկը, Վանկի երկը եւ հնչյունի երկը քառատողերի բարերով։ Եթե քեզ հանձնարարվեր նկարազartել այս բաժնի ստեղծագործություններից որևէ մեկը, որը կընտրեիր, ինչու? Ինչ կնկարեիր՝ Պատմիր, ապա նկարիր։ Ինչ սովորեցիր Ե և Ո տառերի մասին, Պատմիր։ Վերականգնիր գախնազերծված նախադասությունը։ Սա ինքնուրույն կվերականգնեք։ Ինչ սովորեցիր վանկի մասին։ Պատմիր։ Ինչ նոր վերնագիր կընտրեիր այս բաժնի համար։ Պատկերացրու, որ հանդիպել ես մի մարդու, որը չգիտի թե ինչ է գիրքը։ Բացատրի՛ր նրան։ Ինչ գիտես գրքի խնամքի մասին։ Ինչ պարտականություններ ունես դու։ Քո դասարանցիներից ում ես ամենա ընթերցասերը համարում՝ հիմնավորիր ընտրությունդ։ Վան կախաղ։ Բարերի վանքերը խառնվել են ներականգնի բարերը եւ առանց վանկատելու գրիջ տետրում որ վանկը չօկտագործեցիր գրիր մի բառ, որի մեջ լինի այդ վանկը դըրոց աշխար դասագիրք չօկտագործեցինք ղան վանկը կարող ենք գրել սեղան բառը վարժություն 17 բարերը արտագրիր նրացնելով բաց թողնված տառերը ինչ բառ ստացար կարմիր սյունակում 10, պայուսակ, գիրք, սովորող, ուսուցիչ։ Ստացանք դպրոց բառը։